Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Նյու Յորքի Արմենկարո կոմիտեն տոնեց հայ հեղափոխական դաշնակցության 123-րդ ամյակը։ Այդ մասին է պատմում մեր այսօրվա առաջին ակնարկը, որ ուզում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը։ Հայ հեղափոխական դաշնակցության 123-րդ համյատոնակատարությունը Նյու Յորքի հայ կենտրոնում կազմակերպությամբ Նյու Յորքի Արմենկարո կոմիտեի շուրջն էր հավաքել մեր հայրենակիցներին, մասնավորապես կուսակցության անդամներին, համագիրներին։ Հանդիսության բացումը Հայաստանի քայլերքով ազդարարեց հայեր փողային նվագախումբը ղեկավարությամբ շեփորահար Սամվել Ներսիսյանի։ Տոնելով հայ հեղափոխական դաշնակցության 123-րդ ամյակը, Արմենկարո կոմիտեն նաև մեկ այլ նպատակ էր հետապնդում՝ Ձեռնարկից եկած հասույթը ամբողջապես փոխանցել Սյուրահայության օգնության ֆոնդին։ Այնուհետև հնչեց Սուրբ Լուսավորիչ Մար եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Լաքեսյանի շնորհավորանքը։ Հայ հեղափոխական դաշնակցությունը հայ ժողովրդի ձոցեն ծնած անցնող 123 տարիներուն անսագակ նվիրումով ծառայեց և դագավին գշարունակե ծառայել հայ ժողովրդին, Հայաստանի, Արցախի և Սփյուռքի տարածքին։ 123-ամյա դաշնակցության պատմությունը նույնացած է հայ ժողովրդի պատմության հետ։ Հայտադի հետապնդման և պահանջադիրության աշխույժ գործունեությունը իր Վաշինգտոնի, Բեյրութի, Բրյուքսելի և Մոսկվայի գրասենյակներով 1975-ին ծայր արած Լիբանանի քաղաքացիական պատերազմի դաշնակցությունը հոներ ինքնապաշտպանության մեր հայրենակիցներուն, դալով նաև բազմաթիվ նահատակներ։ 90-ական թվականներուն, երբ Արցախյան պատերազմը ծայր արավ, դաշնակցությունը հոներ իր մերօրյա ֆեդայիներով։ Այսօր, սիրելիներ, օգնության գանչը Սուրիայեն գուկա, հատկապես Հալեբեն, և հավատացեք, դաշնակցությունը հոն է իր նյութական, փարոյական և ֆիզիկական ներկայությամբ և օժանդակությամբ։ Սրդանց կքնահատենք հայ հեղափոխական դաշնակցության Նյու Յորքի Արմենկարո կոմիտեությունը, որ այս ձեռնարկի հասույթը ամբողջությամբ պիտի նվիրե Սուրիահայության։ Բադիվ ձեզ, սիրելի ընկերներ և ընկերներ։ Երեկոյի հանդիսավար Մարի Երալյանը նշեց դաշնակցության դերն ու նշանակությունը այս 123 տարիների ընթացքում և գործնեության զարգացումները։ Դաշնակցությունը հիմնված է 1850-ին Թիֆլիսի մեջ, խումբը քաղաքապարապաշտ երիտասարդներու կողմէ գլխավորութեամբ Քրիստափոր Միքայելյանի, Ռոստոմի և Սիմոն Զավարյանի։ Քայության 123 տարիներու ընթացքին կազմակերպությունը առաջնորդված է մեկ նպատակով՝ հայ ազգի քերակույն շահերու պաշտպանություն։ Առաջին՝ ազատ, անկախ և Միացյալ Հայաստանի գերդում։ Միացյալ Հայաստանի սահմաններու մեջ պիտի մտնեն Սևրի թաշնակրով նախատեսված հայկական հողերը, ինչպես նաև Արցախի, Չավախքի և Նախիջևանի երկրամասերը։ Երկրորդ՝ Թուրքիա կողմէ հայության դեմ գործադրված և ցարտ անբաժին մնացած ցեղասպանության ոչիրի միջազգային դատապարտում բռնակրավյալ հողերու վերաթարց և վնասուց հատուցում հայ ազգին։ Երրորդ՝ տարակիր և աշխարհասփյուռ հայության համախմբում ամբողջական Հայաստանի հողին վրա։ Չորրորդ՝ Հայաստանի պետականության հզորացում, ժողովրդավարության և իրավական պետության նվիրակործում, ժողովրդի փառորության ապահովում և ընկերային արդարության հաստատում։ 1991-ին ի վեր Հայաստանի Հանրապետության քայության 22 տարիներու ընթացքին հայ հեղափոխական դաշնակցությունը հնարավոր բոլոր ձևերով իր նպաստը կբերե հայ պետության ամրապնդման, թե իշխանության մաս կազմած տարիներուն և թե ընդդիմություն եղած շրջանին, դաշնակցությունը միշտ առաջնորդված է Հայաստանի և հայ ժողովրդի մնայուն շահերը պահպանելու սկզբունքով։ Ներկաները դիտեցին հայ հեղափոխական դաշնակցության պատմականը ներկայացնող փաստավավերագրական շարժանկար, որտեղ պատմական անցքերը տրված է հին պարզաբանումներով։ Ներկայացված էին դաշնակցության շարքերում մարտնչած հերոսները։ Դաշնակցության 123-րդ համյա տոնակատարությունը Արմենկարո կոմիտեի անդամների համար հայրենասիրության համոզմունքի տոն էր և մեծ սերունդի և երիտասարդ հետնորդների համար։
ինչ կնշանակի այս կուսակցությունը ձեզ համար։ Թաշնակցությունը մեզի համար որպես ոչ թե միայն թաշնակցականներ, այլ ընդհանուր հայության մեծ արժեք կներկայացնե եւ երաշխիքն է մեր քույտյան, մեր բայկարին, նմանավանդ հայաբահբանման այսօր օդարության մեջ առավել մեզ ուժ գորով եւ աբակայի նկատմամբ հույս ներշնչող գուսակցությունն է։ But today is a day for us to get together and to obviously honor our heroes from the past and look to the future and to continue our work, whether it be in Syria, in the diaspora, or indeed in Armenia. Nazaret եւ Արուսյակ, ինչ կուզենաք ասել մեր հայ երիտասարդներին, որոնք ընդգրկված չեն որևէ ազգային կառույցի մեջ? Obviously, the youth in America, in the tri-state area, have a lot of important work to do, not least of which is with the ANC. So I encourage all of the youth that hear this interview to go on anca.org, to contact their congressmen, and to do all the work that they can in the political realm, as well as obviously get involved within their local AYF chapters and obviously Armenian youth chapters, wherever and whatever they may be. One of the most important reasons that I'm an AYF member and I'm involved with the ANC is because I get to represent the Armenian youth in the American government, because we are part of America. I was born here and I was raised here, but I'm still Armenian. And as an American citizen, we have a voice, and we need to let our congressmen and our representatives know what we as Armenians would like for them to do for us. That's probably one of the most important reasons why I'm active. And you know, anyone who wants to get involved, you don't have to be a member of an organization. As Nas said, you can just log on to anca.org and you can send, you can contact your congressman and your representatives to let them know what we as Armenians would like for them to do. Հանդիսությանը տոնական տրամադրություն էր հաղորդում Կանադայի ժամանած երգիչ Էլի Բերբերյանը, կրկնապատկելով սրահում տիրող ազգային ոգին հայրենասիրական երգերով։ Հայ հեղափոխական դաշնակցության 123-րդ ամյակը շնորհավորեց նաև Նյու Յորքի Արմեն Կարո կոմիտեի ատենապետ Վալո Տատախանյանը, հրավիրելով անդամներին կտրել տոնական կարկանդակը։ Մինչև ուշ գիշեր շարունակվեց երեկոն վերածվելով ուրախ խնջույքի։ Այս տոնական օրը տարվա մեջ մեկ անգամ է միայն, իսկ մնացած օրերը կուսակցության անդամների համար կամավոր աշխատանքի, ջանք ու ներդրումի օրեր են, հանուն մեր ազգի և հայրենիքի բարօրության։